Մենք Գյումրու մանկավարժական ինստիտուտի հետ համատեղ ունենք ընկված համաձայնագիր, որով Գյումրու այժմ բուհը եւ երրորդ ավակ դպրոցը ժամանակ առ ժամանակ միասին հանդիպումներ են կազմակերպում, բավական ճերմ այդ հանդիպումների արդյունքում այսօր ձևավորվել է շատ լավ մտնոլորտ երկուստեք աշխատանքային դաշտը ապահովելու համար, որից շահում է եւ Մայշբուհը եւ շահում է նաեւ ինչպես դպրոցը։ Այսօր մենք դպրոցում ենք եւ հանդիպում ունենք մասնագիտական կողմնորոշման ուղված դպրոցի աշակերտական խմբի հետ։ Երկու փուլով է գործընթացն իրականացնելու։ Առաջին փուլում հարցում ենք իրականացնելու ճշտելու համար, թե աշակերտների խմբը ինչպիսի մասնագիտական կողմնորոշվածություն ունի, եւ երկրորդ խմբը, երկրորդ բաժինը հանդիպման նպատակ ունի ճշտելու, թե աշակերտները ինչպես են ուղղորդվելու դեպի մասնագիտական ընտրություն, ինչպես են ինքնորոշվելու մասնագիտական հարցում, եւ միաժամանակ ներկայացնելու ենք, թե Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտը մասնագիտական ընտրության հարցում ինչպիսի աջակցություն է ցուցաբերելու, որպես կարևոր բու ինքը նպատակ ունի մանկավարժական կադրեր պատրաստել, բայց ինչպես գիտենք, բուհը նաեւ ունի համալսարանական մասնագիտությունների խումբ, սկսած տնտեսագիտներից, կառավարման մասնագետներից, ինֆորմացիոն տեխնոլոգիայի մասնագետներից, մինչև սոցիալական ոլորտի մասնագետներ, չեմ մոռանա նաև լրագրողներին եւ իրավաբաններին։ Առաջին հերթին սա ցույց է տալիս այն մեծ պատասխանատվությունը, որ բուհի ռեկտորը ամեն կերպ աշխատանքային դաշտ է ստեղծում իր անհատական ներկայությամբ, դրոստներ հաջախելով եւ համիջապես ներգրավելով բուհի աշխատանքային դաշտը, եւ ինչ խոսք դրոստների համար էլ իրեն հեշտին նաեւ մեծ պատասխանատվություն եւ հպարտություն է, որ նմանատիպ ձևաչափով փորձում ենք նաեւ մենք համատեղ աշխատանքներ տանել։ Արդեն ավանդույթ է դարձել, երրորդ տարին է մենք անպայման այս շրջանում գալիս ենք, հանդիպում ենք ձեր դրոստի 11-12 տասանցիների հետ մասնագիտական կողմնորոշման համար։ Մասնագիտության ընդրությունը ամեն մեկիս համար շատ կարևոր, հա, գործոն է մեր հետագա ճակատագրի, մեր հետագա կողմնորոշման համար։ Պատահական չէ, երեխեք ջան, մեր ավանդույթի մեջ, հա, արգահատիկ, լսեք, արգահատիկ են ասում, բայց արգահատիկ երևույթը կա, որ հենց սկզբից մի քանի ուրեմն պարագաներ կամ գրված թղթեր են տնում, որպեսզի երեխան ընդրություն կատարի, թե հետագայում ինչ մասնագետ է դառնալու։ Դեսեք, ինչքան կարևոր է ծնողների համար, հա, հետագայում երեխային տեսնել, թե ինքը ինչ մասնագետ է դառնալու։ Հիմա դուք այն շեմին եք, որ ընդրության հարց է, վաղը ինչ մասնագիտություն եք ընդրում եւ ինչ մասնագետներ եք դառնալու։ Ես բոլոր հանդիպումների ժամանակ ասել եմ, որ չկա պատմասնագիտություն։ Բոլոր մասնագիտությունները շատ լավն են, սկսած հավաքարարի երեք, սկսած հավաքարարի մասնագիտությունից, եթե ամեն մեկը պատասխանատվությամբ մոդելում է աշխատանքը։ Կան վատ մասնագետներ, որ իրենց համար, հա, մատների առանցով կարող են նայել իրենց մասնագիտական ունակությունների, ճուզենան խորանալ, ճուզենան զարգանալ ու մնան միջակ, հա, միջակ մասնագետ։ Դրա համար շատ կարևոր է, շատ կարևոր է, որ ձեզ համար ամենապատասխանատու պահին ու ամենապատասխանատու շրջանում, հա, դուք կարողանաք ճիշտ ընտրել մասնագիտություն։ Իհարկե, հասկանում եմ ձեզ, որ ձեր մասնագիտության ընդրության հարցում կարող են ազդեցություն ունենալ ծնողները, կարող են ազդեցություն ունենալ դպրոցի կոլեկտիվը, բայց երեխեք ջան, որպես ձեր ավակ ընկեր, մի բան հորդորելու եմ ձեզ. Մասնագիտությունը ընտրեք, եթե սիրում եք այդ մասնագիտությունը, մասնագիտությունը ընտրեք, եթե ձեր գիտելիքների պաշարը հնարավորություն է տալիս վաղը այդ մասնագետը դառնալու։ Երկու գործոն
շատ կարևոր է։ Իհարկե, նաև հարկավոր է լսել ծնողներին, հարկավոր է լսել մեծերին, բայց եթե ասում, ձեր ներքին զգացողությունը այս երկու գործոն անպայման պետք է հաշվի առնել։ Ծնողի, ավակի, ուշչի առաջարկությունը ձեզ համար պետք է լինի երրորդ, չորրորդ, հա, նույնիսկ եթե ներքին խռովություն կա ձեր մեջ, նոր կարող է այդ երրորդ, չորրորդ ընկերների, ծնողների ասածը այդ ներքին խռովության արդյունքում կարող է ինչ-որ դառնալ, ուրեմն կարևոր գործոն այդ մասնագիտությունը ընդրելու համար։ Բայց մասնագիտությունը ընդրեք, առաջինը սիրեք այդ մասնագիտությունը, և երկրորդը, որ հաշվի առեք ձեր ունեցած գիտելիքները հետագայում այդ մասնագետը դառնալու համար։ Երեխիքյան, քանի որ մենք ներկայացնում ենք մանկավարժական ինստիտուտը, ուրեմն շատ հագիրջ մեր ինստիտուտի համար, ինստիտուտը 80 տարվա պատմություն ունի, ձեզ բաժանվել է ինֆորմացիայի համար բուկլետներ, այն բոլոր մասնագիտությունները, որոնք այսօր փորձում են մեր ինստիտուտում։ Ձեր շատերի ծնողները, հա, երևի եղել են մեր ինստիտուտի շրջանավազներ։ Եվ կարծում եմ, իրենք ձեզ էլ պատմած կլինեն ինստիտուտի ընդհանրապես ավանդույթներից, ինստիտուտի անցած ճանապարհից, փայլուն ճանապարհ է անցել ինստիտուտը, փայլուն շրջանավարտներ ենք ունեցել, այսօր էլ փայլուն ուսանողներ ունեն, որոնք շատ բարձր քննություն են բերվում մեր, ուրեմն, երկրում, ոչ միայն մեր քաղաքում, մեր քաղաքից դուրս, շատ-շատ բնագավառներում, և գիտության, և մանկավարժության, և ընդհանրապես արվեստի ու սպորտի բնագավառներում։ Միայն ասեմ, Գյումրի քաղաքը ունի 9 օլիմպիական չեմպիոններ ու մրցանակակիրներ, այդ բոլորը սկսած Յուրի Վարդանյանից, վերջատրած Տիգրան, մեծ և փոքր Տիգրան Մարտիրոսյաններով, բոլորը եղել են մեր ինստիտուտի շրջանավարտներ։ 130-ից ավելի ուրեմն ունենք աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ։ Արթուր Ալեքսանյանը մեր կրկնակի չեմպիոն դարձավ աշխարհի, մեր ինստիտուտի այս տարվա մագիստրատուրայի շրջանավարտ է, սովորել է նաև ֆիզիկուրայի պատվին։ Ուզում եմ ասել, որ այդ նույնը, որ ես ասեցի ֆիզկուլտուրայի համար, քանի որ ես ինքս ֆիզկուլտուրայի մասնագետ եմ, հա, այդ նույնը կարող եմ ասել բոլոր մասնագիտությունների համար, նույն ուրեմն մանկավարժության ֆակուլտետում աշխատող, հա, մեր տնօրենը մեր ուրեմն նախկին շրջանավարտն է, Գի Ալեքսանյանը մեր նախկին շրջանավարտն է, և ուրեմն աշխատող ուսուցիչների 90% երեխեք ջան, ձեզ դասամատող ուսուցիչների 90% մեր ինստիտուտի նախկին շրջանավարտները, մեր մարզի դպրոցների ուսուցիչների 90% մեր ինստիտուտի շրջանավարտները։ Այսինքն ուզում եմ ասել, որ չկա մի բնագավար, որտեղ նույն արվեստի բնագավարում այսօր դասամանդող դասախոսների 90% մեր քաղաքի լավագույն նկարիչներն ու արվեստագետներն են։ Չկա մի բնագավար, նույն մաթեմատիկայի, ֆիզիկայի, հայոց լեզու գրականություն, օտար լեզու, որ վերցնում նայում եք դասախոսների, ուրեմն, ցանկը, տեսնում եք, որ իսկապես մեր քաղաքի, մեր հանրապետության լավագույն մասնագետները այսօր աշխատում են մեր ինստիտուտում։ Ինստիտուտը, իհարկե, մենք հույս ունենք, որ այս հանդիպմանը արդեն մենք կներկայանայինք որպես Շիրակի մարզի համալսարանի ներկայացուցիչներ, կառավարության որոշումը չի եղել, բայց հույսով եմ, որ անպայման առաջիկա շրջանում ինստիտուտը անպայման կդառնա համալսարան ու կդառնա Շիրակի պետական Միքայել Նապաճյանի անվան պետական համալսարան, քանի որ մեզ եղել է նախարարությունից հրահանգ քննարկել և առաջարկություն ներկայացնել բուհի հետագա անվանման հետ կապված, և ինստիտուտի կոլեկտիվը քննարկել և
առաջարկություն է արել, ուրեմն Շիրակի Միկայել Նարբաձյանի անվան պետական համալսարան հետագայում վերանվանել և վերակառուցել ամբողջ ինստիտուտը որպես համալսարան։ Երեխի ջան, եթե դուք ուշադրին նայեք բուկլետում մասնագիտությունները, կտեսնեք, որ մեր 12 մասնագիտություն, մանկավարժության հետ որևէ կապ չունի։ Այսինքն, դե ֆակտո ինստիտուտը համալսարան է, որովհետև ունի 12 համալսարանական մասնագիտություններ։ Նույնիսկ ավելին ասեմ, այս տարի իհարկե դիմողներ չեն եղել, այս տարի մենք բացեցինք նաև թարգմանչական գործ թուրքերեն հայերեն, հաշիվի առնելով, որ մենք գտնվում ենք սամանամերջ շրջանում և մի օր անպայման այդ փակ սամանը կբացվի և ուրեմն թուրքերի հետ ինչ-որ տեղ աշխատելու հնարավորություն կլինի, իսկ աշխատելու համար անպայման հարկավոր է իմանալ նաև քո հարևանի լեզուն։ Նույնիսկ եթե դա ուրեմն բիզնեսի շրջանում կատարվելի աշխատանք կլինի։ Ունենք տեղագործական քիմիա մասնագիտություն, ունենք թարգմանչական գործ ռուսերեն, անգլերեն, հայերեն, անգլերեն, ունենք տեղագործական քիմիա, կառավարում, տնտեսագիտություն որպես մասնագիտություն, կիրառական արվեստ, կիրառական մաթեմատիկա, ուրեմն, և ինֆորմատիկա, որտեղ պատրաստում ենք ուրեմն ծրագրավորողներ, այսինքն բացի մանկավարժական մասնագիտություններից ունենք 12 մասնագիտություններ, որոնք մանկավարժական չեն և հնարավորություն են տալիս մեր շրջանավարներից շատերին ուրեմն ընդրել մասնագիտություն և մնալ մեր քաղաքում։ Ուրեմն ինստիտուտի ստորաբաժանումներից է նաև ինստիտուտի կից ավագ դպրոցը, մենք ունենք ավագ դպրոց, այս տարի տվեցինք առաջի շրջանավարները, տվել ենք 51 շրջանավար, որից 46-ը երեխեք ընդունվել են բուհեր, որից 41-ը Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտ, 5-ը երկուսը ընդունվել են բժշկական պետական պատվեր, ուրեմն 2-ը ճարտարագիտական ու տնտեսագիտական համալսարանների մասնաճյուղեր, այսինքն փաստորեն 51 շրջանավարտից 46-ը ընդունվել են բուհ, 46-ը ընդունվել, 2-ը ընտանիքով տեղափոխվել են ուրեմն Ռուսաստան, 2-ն էլ ինչ-որ օբյեկտիվ պատճառով չեն դիմել բուհ, բայց ուզում են դիմել անպայման հերակա։ Եվ մեր հաջողության գրավականը հետևյալում է, որ մենք 11-12-րդ դասարաններում ավագ դպրոցում անվճար կազմակերպում ենք դասընթացներ միասնական քննությունների շրջանակում, որպեսզի մեր շրջանավարները կարողանան հետագայում միասնական քննությունների միջոցով հաղթահարել են շեմը, որը իրենց հնարավորություն կտա հրամանագրվելու ուսանողներ։ Եվ մեր շրջանավարները այդ պարամունքների արդյունքում, նորից եմ կրկնում, անվճար, այսինքն մենք ծնողներին ինչ-որ տեղ բեռնաթափել ենք այն հոգսից, որ իրենք իրենց երեխաներին այս կամ այն կրկնուսություն մոտ տալով պարապում են երեխաները և ծախսում են մինչև 1500-2000 ամերիկյան դոլար երեխաներին պատրաստելու համար։ Մենք այդ հոգսը վերցրել ենք մեր վրա, վճարում ենք մեր ինստիտուտի լավագույն մասնագետներին, այդ երեխաների հետ աշխատում են լավագույն մասնագետներ, և ընդունելության քննությունների արդյունքում այդ երեխաները կարողացան ընդունվել ուրեմն տարբեր բուհեր, այդ թվում գերակշիռ մեծամասնությունը 41 հոգի մեր մանկավարժական ինստիտուտ։ Ինչպես որ ես ձեզ հրավիրում եմ հիմա էլ հոկտեմբերից
սկսում ենք այդ դասընթացները, իհարկե, պարագում ենք այն երեխաների հետ, ովքեր դիմելու են մեր բուրդ, մենք իրենց ծնողների հետ կնկում ենք պայմանագիր, օրինակ մեր ավագ դպրոցի պարագայում դեպի հերը, կնկել ենք պայմանագիր, մենք մատուցել ենք այդ ծառայությունը, կրթական ծառայությունը անվճար, հա, այն պայմանով, որ այդ երեխաները հետագայում դիմեն մեր բուրդ, ու այդպես էլ եղել է, պարաբել են այդ երեխաները և դիմել են մեր բուրդ։ Հիմա ձեզ էլ եմ հորդորում, որ եթե կան ձեր մեջ շրջանավարներ, որոնք դիմեն Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտ, կարող են հոկտեմբերի 1-ից ցուցակագրվել այս կամ այն առարկայի գծով, ուրեմն մասնակցել կազմակերպող դասընթացներին, մասնակցել այդ դասընթացներին և կտեսնեք, որ անպայման ձեզ համար ավելի հեշտ կլինի միասնական քննությունների շրջանակում, ուրեմն հանձնել քննությունները։ Ասեմ, երևի միակ ավագ դպրոցը կլինի, արդեն պայմանավորվածություն կա Ճապոնիայի դեսպանատան հետ, ամեն շաբաթ ճապոնացի մասնագետներ գալու են մեր ավագ դպրոց, 18 աշակերտ, 10-րդ դասանցիներ, ուրեմն ցանկություն են հայտնել ուսումնասիրել ճապոներեն լեզու։ Եվ ամեն շաբաթ Երևանից գալու է այդ մասնագետը, անցկացնելու է այդ դասընթացը ճապոներեն, իսկ իհարկե հետագայում խոստացել են, որ եթե լեզվաիմացությունը լինի որոշակի մակարդակում, որ կարողանան մեր աշակերտները հաղորդակցվել, չի պատճառվում, որ այդ աշակերտներին իրենք ուրեմն ուղարկեն, գործուղեն Ճապոնիա, այս կամ այն համալսարան ընդեղ սովորելու համար։ Այնպես որ մեր ավագ դպրոցը այսօր այն խնդիրը, որ դրված էր իրեն առջև, շատ կարճ ժամանակում կարողացավ իրեն արտարացնել և նույնիսկ վարչության կողմից անցկացրեցին ստուգումներ և քաղաքի լավագույն ավագ դպրոցներից մեկը է։ Բացի դրանից մենք ունենք միջին մասնագիտական կրթության բաժին, քոլեջը, հա, մանկավարժական քոլեջը, որը էլի միացել է մեզ, և այդ քոլեջում այսօր իհարկե մանկավարժական չէ, մասնագիտությունները արդեն ոչ մանկավարժական մասնագիտություններ են, որովհետև 18 թվականին որևէ դպրոցում դա կլինի հանրակրթության շրջան, դա կլինի ավագ դպրոց, որևէ մի մասնագետ իրավունք չի ունենա աշխատելու, եթե ինքը չունի բարձրագույն կրթություն, քանի բոլոր ուսուցիչները ունենան նախնական բարձրագույն կրթություն։ Ուրեմն մեր ավագ դպրոցի միջին մասնագիտական կրթության բաժնի երեխաների համար ինստիտուտի նյութատեխնիկական բազան դասախոսները բոլորը այդ երեխաները օգտվում են ինչպես մեր ինստիտուտի ուսանող, այսինքն և իրենց լաբորատոր աշխատանքներն են կազմակերպում ֆիզիկայի, քիմիայի, ես չգիտեմ, կենսաբանության, բոլոր լաբորատոր աշխատանքները կազմակերպում են ինստիտուտի լաբորատորիաներում։ Ուզում եմ նաև որպես գյումրեցիներ, որպես այս քաղաքի բնակիչներ ձեզ ուրախացնել, որ վերջերս համաշխարհային բանկի կողմից տրամադրվել է մեծ գումար լաբորատորիաները մեր թարմացնելու համար, և ընդամենը երկու օր առաջ արդեն բերել են բոլոր սարքավորումները, որոնք հնարավորություն կտան մեր լաբորատորիաները ուրեմն նոր սարքավորումներով կահավորելու և ավելի արդյունավետ ուսումնական պրոցես կազմակերպելու։ Բերել են այդ սարքավորումները, հիմա սպասում ենք, որ մասնագետները կան, ընդունում հազնում լինի և մենք կարողանանք այդ լաբորատորիաները ձևավորել։